Չնայած ցարքմտա սամինիստրոն բաշտա դաց սերտաշարիսը դղը վեբ գրդիս պրեզենտացիից ցազե մովիտարեբաշի աղնիշնարկից պոլիշ չի ասերպիա գվերց, ռոմելից օր ասարկոբլպջ գրուպսի է դացրուլի դա դասարթով շեմեցնեբիթի խասիատիսը։ Վեբ գրդզ է դանդավսեպուլ սխադսխո սախիս ինպորմացի Բավշովի գավատարեց սավելոսիպետո գզազը, սադացիղով դամոնտաժեպուլի սագզամում ուծրավովիս նիշնևի, շուկ նիշանի, ալուղսենից թիտեղուլի նիշնիս մնիշնելովա։ Թավարի ամության ամսայիտի սարիս, ձալիան մարդի ուատ թամաշեպիս գզիտ, մի ուատոտ Արիս թամաշեպի, արիս կոնկուրսեպի, որասակոբրեպջ գուպսի է գատվելի։